Ռուսաստանի պաշտպանության նախարարը խորհրդակցություն է անցկացրել պաշտպանության ուժերի քահանայապետական կորպուսի հետ։ Իրակլի Չիկովանին խոսել է վրացական բանակի համար հոգևորականների կարևոր դերի մասին և զինվորականներին խոստացել աջակցել քահանայական ինստիտուտի ամրապնմանը։ Նախարարը պատրաստակամությունը հայտնել աջակցել զորամասերում տաճարների և մատուռների կառուցմանը։ Պաշտպանության ուժերի գլխավոր կապելան դեկան Դավիթ Լոնդարիձեն շնորհակալությունը հայտնել Իրակլի Չիկովանին հոգևորականների ինստիտուտի նկատմամբ ցուցաբերած ուշադրության և համագործակցության համար։ Իսկ կապելանների կորպուսի անունից խորհրդանշական նվեր ավետարան է տվել պաշտպանության գործակալության ղեկավարին։ Պաշտպանության նախարարության ֆինանսական միջոցներով և աջակցությամբ պաշտպանության բանակի տարբեր ստորաբաժանումներում կառուցվել են և գործում են 19 տաճար։ Կառուցման փուլում են գտնվում ևս 5 եկեղեցի։